Երեք զինծառայողների սպանության գործով ձերբակալվել է նաև դիրքի ավակը Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի զինվորական քնչական գլխավոր վարչությունում շարունակվում է 3 զինծառայողների սպանության դեպքի արդիվ հարուցված քրեական գործի նախաքննությունը, իրականացված մեծացավալ քնչական եւ դատավարական այլ գործողությունների արդյունքում բարձրել են դեպքի էական նշանակություն ունեցող մի շարք հանգամանքներ, տվյալներ են ձեռքբերվել եւս 1 ժամկետային զինծառայողի դիրքի ավակի դեպքին առնչություն ունենալու վերաբերյալ։ Վերջինը ձերփակալվել է, ապորինաբար դիտավորությամ զինծառայողներին կյանքից զերկելուն դրդելու ցառայացի նկատմամբ սեքսուալ բնույթի բռնի գործողություններ կատարելու կասկածանքով Ավելի վաղ հայտնել ենք, որ 2021 թվականի օգոստոսի 19-ին ժամը 01:30-ին Սահմաններում ՀՀՊՆ Զորամասի Պահպանության Տեղամասի Մարտական Դիվիզի կացարանում հայտնաբերվել են նշված մարտական դիվիզի համապատան հերթապահություն իրականացնող նույն Զորամասի Պարտադիժ ժամկետային զինցարայողներ՝ Շարքայիններ Գոր Արտակի Սահակյանի, Լևոն Ռաֆայելի Հարությունյանի եւ Մուրադա Շոթի Մուրադյանի դիերը՝ հրազենային վնասվածքներով։ Նշված հանցագործությունը կատարելու ապորինաբար դիտավորությամբ վերահիշալ զինծարայողներին կյանքից zerկելու կասկածանքով ավելի վաղ ձարթակալվել էր նրանց համազարայակից նույն զորամասի պարտադիր ժամկետային զինծարայող ԱՀ-ն, ձարգբերված բավարար ապացույցների հիման վրա վերջինիս մեղադրանքի առաջադրվել ՀՀ քրեական օրենսգրչի 104-րդ հոդվա 2-րդ մասի առաջին կետով։ Վարույթն իրականացնող մարմինը միշտորթությունը ներկայացրել դատարան, նրա նկատմամբ կալանավորումը որպես խափան մարմիճոչ ընտրելու վերաբերյալ, որ Օգոստոսի 22-ին բավարարվել է քրյական գործի նախաքննությունը, շարունակվում է։ Շտաբ դերեկացեք, օգոստոսի 24-ին իրավիճակը շրջելու բացառիկ շանս։ Ինչ է լինելու բացառիկ մանրամասներ մեզ մոտ։ Lragirket.am-ը գրում է. Կառավարության ծրագիրը ներկայացնելով Նիկոլ Փաշինյանը Արցախի քննիկապակցությամբ հղել է ՀՀԿ Մինսկի խմբի համանախագահների հուլիսի 29-ի հայտարարությունը։ Կառավարության ծրագիրը ձևակերպելis հաշվի են առել <benefit> համանախագահության այս առաջարկը եւ ծրագիրը ձևակերպել են այնպես, որպեսի այն համահունչ լինի բանակցային գործընթացը լիարժեք վերականգնելու համանախագահների կոչին։ Նախապայմաններ չենք առաջադրել եւ ընդհակառակը ամեն ինչ արել ենք, որպեսի բանակցային պատշաճ միջավայր ձևավորելու համար անժանջ չմեր անելիքները ձևակ ակցային գործընթացը ովևէ, երբ խոչընդոտելու ովևէ դրսևորում եւ միտում արտահայտված չլինի, կառավարության ցրագրում։ ՄԽ համանախագահների հուլիսի 29-ի հայտարության մեջ համեմատած ապրիլի 13-ի հայտարության հետ զգալի փոխվել է ՄԽ հանձնառության ընդգրկումը։ Մինսկի խումբը չի առաջադրում Մադրիդյան բանակցային սկզբունքները եւ տարերը, բավարարվելով հակամարտ կողմերի առաջնահերթությունների ճշգրտման կոչով։ Խոսք չկա նաեւ Լեռնային Ղարաբաղի տարածքի միջազգային առաքելությունների այդཐվում ԵԱՀԿ ՄԽ անարգել մուտքի հանձնարարականի մասին, այսինքն եթե ապրիլի 13-ի հայտարության մեջ արտահայտվում է քաղաքական կարկավարման անհրաժեշտությունը, հայտարությունն ավելի շատ հակվում է հումանիտար եւ կոմունիկացիոն ինչպես նաեւ կարկավարման մնացած տարերի քննարկմանը իինչն է, է Մինսկի խմբի համանախագահության այս նահանջի պատճառը նախ եւ առաջ հայաստանի կառավարության դիրքորոշումը ԱՄՆ-ն եւ Ֆրանսիան ապրիլի 13-ի հայտարությունից հետո ակնարկել են հհ կառավարության անբավարար ներգրավվածությունը ՄԽՋ-անկերին իր հերթին դերն խաղացել սահմանների պաշտպանության հանձնումը ՌԴ-ին Մոսկովյան խոտաներով Խորոչյանի ձևավորումը եւ ԱԳՆ-ի փաստացի լուծարումը փոխանarelli Մոսկվան՝ մի ոդկով մնալով Մինսկի խմբում շարունակում է իր ջանքերի խմբը ճեզոքացնելու համար խմբի միջոցով իր պլանները լեգիտիմացնելու ուղությամբ Բաքուն հետևում է ռուսական այս գծին Հայաստանի պարագայում Մոսկվան կիրառում է երիների Բաքվիր ռազմական հարցակումնե եւ ճշմարան այլ մեթոդներ ՀՀ կառավարությունն իր հերթին ծրագրում դնում է ոչ թե ՄԽ-ը ապրիլի 13-ի, այլ հուլիսի 29-ի հայտարության դրույթները։ Հուլիսի 29-ի հայտարությունը որոշակիորեն նաև Մոսկվա-Բաքու-Աջանքերի արձունք է այնուամենայնիվ, չնայած Պուտին-Ալիևի Ղարաբաղի հարցելուծվածը թեզին, ՄԽ-ը հորդորում է դեռևս մնացող հիմնարար բոլոր հարցերի լուծում գտնել համանախագահների Հովանուններ կողմից երկօմ կոնսուլտացիաների միջոցով։ Սա նշանակում է, որ հաջորդ հայտարությունը կարող է արդեն չլինել կամ լ մասնացությունից բացի իրավիճակի համար ուղիղ եւ հավասար պատասխանատվություն են կրում խորհրդարան անցած ուժերը ինչպես նաեւ հանրության այլ հատվածներ։ Մոսկովյան պողպատը հայկականով փոխելու հնարավորություններ դերս սարված օգոս 24 օգոստոսի 24-ին խորհրդարանում ցրագրի ներկայացմանը դա կարող է եւ պետք է արձանագրվի օրինակ ԼՂՀ պաշտոնական ճանաչման վերաբերյալ հստակ դիրքորոշմամբ, այլ entrank-ը Մոսկվայի պլանի իրագործումն է Արցախի հարցի փակումն եւ դելիմիտացիա եւ կոմունիկացիաների բացման անվտանգ Հայաստանի տարածքի մասնատումը Առաջին լրատվականի զրուցակիցն է ռուսաստանցի քաղաքացի Ստանիսլավ Տարասովը, իր վերջին հարցազրույցում Ալիևը բողոքել է ռուսաստանից, որ վերջինս դինում է Հայաստանին։ Ինչպես է գնահատում այդ հայտարարությունը։ Ալիևին երևի թվում է թե բռնել է Պուտինի մորուքից, բայց չստացվեց եւ իրեն հասկացնել տվեցին, որ դա այդպես չէ։ Ռուսաստանն իր ցեփական շահերն ունի, ինքը մտածում է, թե Ռուսաստանը պետք է կատարի Ադրբեջանի ինչ որ պայմաններ, որ ռուս խաղաղապահները, որոնք իրավաբանական առումով գտնվում են Ադրբեջանի տարածքում, պետք է անեն այնինչ ուզում է Բաքուն։ Մոսկվան հասկացնալ տվեց, որ դա բոլերովին այդպես չէ։ Երկրորդ, Մոսկվան դուրս չի եկել ՀՀԿ Մինսկի խմբից, իսկ Մինսկի խմբի համանախագահության օրակարգ որը նյարթայնացում է Ադրբեջանի եւ դա սպասելինյարթայնացում է։ Այս փուլում Ալիևը պարտվում է Փաշինյանին այնի մասով, որ նա չկարողացավ օգտվել հնարավորությունից եւ կազմակերպել ուժ ընդդեմ Երևանի, որը ծսի նոեմբերի 9-ի երակողմ հայտարարության դրույթների իրականացումը կապված հաղորդակցության ողիների բացման հետ։ Նույն հարցազրույցում Ալիևը հայտարարել է նաեւ որ Հայաստանը պետք է ճանաչի Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը պետք է կնքի խաղաղության պայմանագիր, Զանգեզունի միջանցքի մասին խոսք գնաց եւ հ Ձեր կարծիքով Ալիևը ինչու որոշեց նման հրաπαրական ճեվով այդ առաջարկները ներկայացնել։ Դահաս կանալի է, որովհետև Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ խաղաղության պայմանագրի կնքումը առաջին հերթին նախատեսում է հրաժարում հիմնախնդրի կարգավորման ուժային գորձոնից։ Այսինքն պատերազմը չպետք է դեր խաղա, իսկ ինքը Հայաստանին սպառնում է ուժային գորձոնով։ Եvartheta կարտնային կննում երբ Ռուսաստանը հայտարարում է, որ նպաստելու է Հայաստանի բանակի արդիականացմանը, այսինքն Բաքուն շեշտը դնում է ուժային գորձոնի վրա, իսկ ուժային գորձոնին դեմ է Ռուսաստանը։ Ադրբեջանն արդեն 4-րդ անգամ Սադրանկի է դիմել Ե մի փաշ գնահատում էս լարվածությունը ինչի է ձգտում ինչ հասնել ադրբեջանը Ինչ համարել է հանելուկ թե ինչու է Ադրբեջանը լարում իրավիճակը հատկապես սահմանային գոտիներում այն պահին, երբ բանակցային գործընթացը գնում եր랙ող zevachapով Երևանի, Բաքվի եւ Մոսկվայի միջև փողvarcharապետների մակարդակով, որի օրակարգում ճանապարների ապահովորդիապակումն է։ Ինչու հանկարծ Ալիևը գնաց նման լարվածության մեծացմանը։ Սա հանելուկային է, թե ինչու է Բաքուն փորձում խափանել այդ բանակցությունները։ Ընդ որում լարվածության աճին ուղված գործողություններն Ադրբեջանը սկսել էր դեռ Հայաստանում խորհրդարանական դյութունների ցառայ Քինյանի partությանը եւ ռևանշի ուժերի իշխանության գալուն եւ դրանից օգտվելով ճնշել Հայաստանին մինչև վերջ իսկ ռուս խաղաղապահները գտնվում են Լեռնային Ղարաբաղի անկլավում եւ նրանք դատելով իրադարցությունների ընդհացքից այնտեղ շատ երկար են մնալու նաեւ նշվում է որ Ադրբեջանի նախագահը հասկանում է որ առանց խաղաղության պայմանագրի պատերազմում ունեցածի ձերբերումները չեն կարող համարվել լեգիտիմ Կիսում եք այդ տեսակետը Լեգիտիմ են թե լեգիտիմ չեն դա այլ հարց է բայց Ադրբեջանն արդեն առել է Իրանի <li> և հայերը բաർտվել են ըndորոն բաർտվել են պատմականորեն եւ ինչ որ իրավիճակ վերադարձնելու համար հայերին պետք կլինի 200 տարի այլ բան է որ Ալիևը չգիտես ինչու շտապում է Արագածներ իրադարձություններ եւ ստիպել Հայաստանին կատարել պայմանագրի պահանջները առաջարկելով հայերին նրանց համար բացարձակ անընդունելի բանadzev Ինչու են աշտապում, որովհետև իրավիճակն արագ փոխվում է։ Տեսեք, թե ինչ է կատարվում Աфghanստանում։ Տեսեք, թե ինչպես է իրեն փահում արևմուտքը։ Նա վախենում է, որ Եվրոպան եւ ԱՄՆ-ը կարող են ակտիվորեն խաղի մեջ մտնել Ղարաբաղի ուղղությամբ, եւ այդ դեպքում իրավիճակը իրենց համար ոչ մի լավ բան չի խոստանում։ Ալիևը նաեւ փորձում է ճնշում գործադրել Պուտինի նկատմամբ եւ այստեղից էլ հարց է ծագում, թե ինչու պետք է Ռուսաստանը խաղա հոգու ադրբեջանի, ինչ պայմաններով եւ դրա դիմաց ինչ է ստանալու։ Մ միջազգական ներկայացան պապահովում է որ ուժային գործոնը գործի չդրվի աշխատեք դիվանագիտական հարթությունում եւ պետք է պայմանավորվել հայերի հետ պետք է պայմանավորվել նաեւ Թուրքիայի հետ որպեսի հայերի մոտ վերանա վտանգի զգացողությունն ադրբեջանի ներկայությունից իսկ այս իրավիճակում երբ լարվածություն կա սահմանին մեկ որոշումով քնդիրը չես կարող լուծել դա լուծվում է տարիներով